Ողջույն սիրելի բարեկամներ, այսօր եկեք խոսենք մի կեղտոտ երևույթի մասին, մի վատ երևույթի մասին, որ կոչվում է մարդկանց ձեռ առնել։ Դուք սրան հաճախ չեք անդրադառնում, բայց մարդուն ձեռ առնելն ու նրա տկարության, թուլության վրա ծիծաղելը վատ բան է, անհասիբ բան է։ Ձեռ առնելու և ծաղրելու մեջ առաքինություն չկա, իսկ եթե ձեր քրիստոնեական հավատքը առաքինություն չի ծնում, ապա դուք միշտ կպած կմնաք այս աշխարհի ցանկություններին, միշտ կպած կմնաք այս աշխարհի կրքերին, ապականությանը մոտ ու հաղորդակից չեք լինի աստվածային բնությանը, որը մեր կյանքի ամենամեծ նպատակն է հաղորդվել, միավորվել աստվածային բնությանը։ Այս մասին Պետրոս առաքյալն է ասում։ Տեսեք ինչ է ասում նա իր երկրորդ նամակի 1 գլխում. որպեսզի հաղորդակից լինեք աստվածային բնությանը և հեռու մնաք այս աշխարհի ցանկություններից և ապականություններից, ամեն ջանք գործադրելով ձեր հավատքով առաքինություն ձեռք բերեք, առաքինությամբ գիտություն, գիտությամբ ժուժկալություն, ժուժկալությամբ համբերություն, համբերատարությամբ աստվածապաշտություն, աստվածապաշտությամբ եղբայրասիրություն, եղբայրասիրությամբ էլ սեր։ Պատկերացրեք դուք մի բազմազավակ ընտանիքի ծնող եք։ Ձեր երեխաներից մեկը սխալ է գործում, խոսքով կամ գործով ու սայթաքում։ Դուք ինչ կուզեք։ Կուզեք, որ ձեր մյուս երեխաները ծիծաղեն ու ձեռ առնեն այս սխալված երեխային, թե որպես ծնող, որպես հայր կամ մայր դուք կուզեք, որ ձեր մյուս երեխաները օգնեն նրան ու բարձրացնեն։ Իսկ դուք էլ ձեր երեխային ձեռ կառնեք ու ամբողջ ընտանիքով կծիծաղեք նրա վրա։ Եթե այո, ապա այդ երեխան էլ ուր գնա։ Ինչ լավ է, որ մեր երկնավոր հայրը տարբեր է ու այդպես չի անում։ Ու նա նույնն է սպասում մեզանից յուրաքանչյուրից, որովհետև մենք բոլորս ճիշտ թե սխալ իր զավակներն ենք, իր ստեղծածներն ենք, իր մի մեծ ընտանիքի անդամներն ենք, հատկապես եթե մենք մեզ համարում ենք քրիստոնյաներ, Քրիստոսի հետևորդներ։ Որովհետև Աստված իր արեգակը ծագեցնում է և չարերի, և բարիների վրա, և անձրև է թափում արդարների և մեղավորների վրա։ Ասում է այս մասին մեր Տեր Հիսուս Քրիստոսը Մատթեոս ավետարանի 5-րդ գլխում, և մեզ տրված չէ իրար դատել ու հատկապես ձեռ առնել։ Իսկ մենք ինչ ենք անում։ Իրար ձեռ ենք առնում ու դա մենք տեսնում ենք մեր սոցիալական կյանքի բոլոր ոլորտներում։ Այ տեսել եմ, թե ինչպես են ծնողները ստից իբր կատակով ձեռ առնում իրենց փոքրիկ զավակներին և նույնիսկ մյուս զավակների ներկայությամբ և վատ օրինակ լինում նրանց համար, առանց մտածելու, թե ինչ ցավ են թողնում իրենց իսկ փոքրիկ զավակի հոգում։ Տեսել եմ ինչպես են հեռուստատեսություն ձեռ առնում տկարին ու թույլին։ Տեսել եմ ինչպես են մամուլում ձեռ առնում հակառակորդին, լինի քաղաքական, միջազգային, թե անձնական։ Տեսել եմ ինչպես են պատվելի ու հարգված մարդիկ ձեռ առնում իրենց հետ չհամաձայնվողներին։ Սիրելի քույրեր ու եղբայրներ, որևէ մեկին, ով էլ լինի, ձեռ առնելը պատիվ չի բերում, անհասիբ բան է։ Տեսնում ես մեկի սխալը, կամ օգնիր շտկել, կամ էլ եթե չես կարողանում, ապա լուռ մնա։ Ձեռ առնելը ո՞րն է։ Հիշում եք ինչ արեց Նոյի որդի Քամը։ Իր հոր Նոյի մերկությունը տեսնելով գնաց եղբայրներին պատմեց։ Լավ բան չարեց իր հոր նկատմամբ։ Հիմա մարդ էր հող էր մշակել, գինի էր քաշել, մի երկու բաժակ խմել էր, որի տունը չի լինում։ Իսկ եղբայրները Քամի հետ չծիծաղեցին իրենց հոր վրա ու ձեռ չառան նրան, այլ Սեմն ու Հաբեթը հագուստներ առան իրենց ուսերին և հետ գնալով, որպեսզի իրենց հոր մերկությունը չտեսնեն, ծածկեցին իրենց հոր մերկությունը։ Այս մասին մենք կարդում ենք Ծննդոց գլխի 9-րդ գլխի 23-րդ համարում։ Նոյը Քամին անիծեց իր արարքի համար։ Իրար մի ծաղրեք, ժողովուրդ ջան, չլինի թե հանկարծ մեկի անեծքի տակ ընկնեք իրար ծաղրելով ու իրար ձեռ առնելով։ Պողոս առաքյալն էլ այս իմաստով խրատում է եփեսացիներին։ 5-րդ գլխում նա ասում է. «Հեռու ձեզանից զազրախոսություն կամ հիմար խոսք կամ խեղկատակություն, որ վայել չեն, այլ մանավանդ գոհություն թող մատուցվի Աստծուն»։ Իսկ Փիլիպպեցիներին էլ ասում է, թե մի արեք որևէ բան հակառակության ոգով, ոչ էլ որևէ բան սնապարծությամբ, այլ խոնարհությամբ մեկդ մյուսին ավելի լավ համարեք, քան ինքներդ ձեզ։ Լսում եք։ Ասում է իրար ծաղրելու փոխարեն մեկդ մյուսին ավելի լավ համարեցեք, քան ինքներդ ձեզ։
Սիրելի բարեկամներ, եկեք այլևս որևէ մեկին ձեռ չառնենք, որևէ մեկին չծաղրենք, սա բարի բան չէ, այլ հակառակը, ընկածին օգնենք, որ բարձրանա, ու չհամաձայնվենք ու չհանդուրժենք, երբ մեր ներկայությամբ որևէ մեկին ծաղրում են կամ ցածրացնում, որպեսզի ինչպես Տեր Հիսուս Քրիստոսն է ասում, որդիները լինեք ձեր հոր, որ երկնքում է։ Ավետարան ըստ Մատթեոսի, գլուխ 5, համար 45։ Դե բարի օր բոլորիդ, մնացեք խաղաղությամբ և Տերը կամենա կշարունակենք հաջորդ երեքշաբթի ռադիոայքի եթերում Երևանի ժամանակով 21:30-ին։ Աստված օրհնի բոլորիս, մենք էլ հավատարիմ մնանք իր պատվիրաններին։